Ամենատհաճն է իմ կարծիքով թենիս խաղալուց քամին։ Շատ, շատ տհաճ է։ Արևը այդքան չի խանգարում, չգիտեմ, անձրև կարող է այդքան չխանգարի ինչ որ չափով, բայց քամի եթե եղավ ամենատհաճն է իմ համար։ Ինձ թվում է քո համար էլ։ Դա կա, հա։ Քլեյի հետ կապված ավազի գծի կավե կորտերի մասին մի հետաքրքիր բան ասեմ, ձեզ երևի պետք կգա։ Ինքը ամենա անգլերենով եթե թարգմանենք, ասում են ամենաապրող տեսակի կորտն է, ինքը ոնց որ ցանկացած եղանակային պայմաններից կորտը փոխվում է։ Օրինակ hard կորտերը իրանք քամուց, արևից, թե այլ երևույթներից բնածին իրանք չեն փոխվում իրենց ֆունկցիայով, բայց օրինակ թաց ավազի կորտը չոր ավազի կորտից ահավոր է տարբերվում, արևի տակ ավազի կորտը ամպոտ խոնավ օրվա ավազի կորտից ահավոր է տարբերվում ըստ դրա գնդակի վրա խոսքով ազդեցության եւ այլն։ Դանդաղում է գնդակը, հա, արագանում։ Խորհուրդս ցանկացած եղանակային փոփոխություն որոշակի չափով ձեր խաղի մեջ փոփոխություն պետք է բերի։